Հայաստանում կոռուպցիայի դեմ պայքարը նոր թափ է ստանում։ Կառավարությունը շուրջ 3 ամիս առաջ փետրվարի 19-ին որոշում կայացրեց ձևավորել կոռուպցիայի դեմ պայքարի խորհուրդ։ Արդարադատության նախարար Հովհաննես Մանուկյանը պնդում էր, որ նոր մարմինը նպաստելու է կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետության բարձրացմանը։ Civilnet-ը մայիսի 7-ին նախարարից փորձեց պարզել, թե ինչ վիճակում է խորհրդի կազմավորումը։ Շուտ է դրա մասին խոսելը, դեռևս չի կազմավորվել ամբողջ։ Խորհրդի մասին միանշանակ կարծիք չհայտնեց նաև օմբուդսմեն Կարեն Անդրեասյանը, նա Civilnet-ին ասաց, որ դրական է գնահատում կոռուպցիայի հարցերի քննարկումը ցանկացած հարթակում։ Դա այն ախտերից մեկն է, որը խոչընդոտում է ոչ միայն մեր երկրի ընդհանուր զարգացման, այլ մարդու իրավունքների պաշտպանության բոլոր խնդիրների հիմքում դրված է հենց կոռուպցիան։ Հետևաբար, անկախ նրանից, թե բացարձակ թե միջին արդյունք ենք սպասում այս կամ այն հարթակում դրա քննարկումից, ես ողջունում եմ քննարկումները։ Իսկ թե ինչ արդյունքներ կտա կոնկրետ այս հարթակում կոռուպցիայի խնդիրների քննարկումը մենք կտեսնենք ձեր հետ միասին ժամանակի ընթացքում։ Կոռուպցիայի դեմ պայքարի խորհուրդը նախագահում է վարչապետ Հովիկ Աբրահամյանը, վերջինս 2014-ին պաշտոնը ստանձնելիս հայտարարագրել է 269 միլիոն ՀՀ դրամ և 1.940.000 ԱՄՆ դոլար։ Ամուսնուց ավելի շատ գումար է հայտարարագրել վարչապետի կինը Ջուլիետտա Աբրահամյանը 300 միլիոն ՀՀ դրամ և 2.850.000 ԱՄՆ դոլար։ Հայտարարագրված թվերը չնչին են թվում իրականության հետ համեմատ։ Աբրահամյանի ընտանիքի մեծածավալ ունեցվածքի ու բիզնեսների մասին վերջերս ծավալուն հոդվածաշար էր պատրաստել HKM-ը։ Հետաքննությունը պարզել էր, որ Աբրահամյանը, նրա ընտանիքի անդամներն ու մերձավոր անձինք ներգրավված են անշարժ գույքի վարձակալության, տրանսպորտային, շինանյութերի, հանքարդյունաբերության, ձկնաբուծության, բենզագազալցակայանների, հյուրանոցային, սպասարկման ու տարատեսակ այլ ոլորտներում։ Կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդում է ընդգրկված նաև ֆինանսների նախարար Գագիկ Խաչատրյանը, որը հայտնի է որպես սուպերնախարար։ Նա իր հայտարարագրած տվյալներով ամենահարուստ նախարարն է։ 2014-ին պաշտոնը զբաղեցնելիս նա հայտարարագրել է 1 միլիարդ 212 միլիոն դրամ գումար։ Կինը Լաուրա Եփրեմյանը հայտարարագրի համաձայն ունի ամուսնուց ավելի շատ՝ մոտ 1.5 միլիարդ դրամ։ Խաչատրյանի ու նրա ընտանիքի միջոցների մասին ևս մամուլում առկա են բազմաթիվ հրապարակումներ, պետեկամուտների կոմիտեի ու ֆինանսների նախարարության միասնական ղեկավարի բիզնեսների շրջանակը ըստ հրապարակումների տարածվում է Հայաստանից մինչև արտերկիր։ Խաչատրյանի հետ է կապվում երթուղիների, ջերմոցների, տարատեսակ ապրանքների ներկրման բիզնեսներ, հացի ու լիմոնադի գործարաններ, նրա հետ է կապվում Յուքոմ ընկերությունը, սրճարաններ ու տարատեսակ խանութներ։ Դեռ 5 տարի առաջ կատարած տարբեր հաշվարկների համաձայն Խաչատրյանի ունեցվածքը հասնում էր մոտ 60 միլիոն դոլարի։ Նոր խորհրդում կոռուպցիայի դեմ է պայքարում նաև արդարադատության նախարար Հովհաննես Մանուկյանը։ 2014-ի ամենահարուստ նախարարների շարքում նա 4-րդ տեղում է 359 միլիոն դրամով։ Մանուկյանը հայտարարագրել է նաև անշարժ գույք 2 հողամաս, 2 բնակելի տուն, 1 բնակելի շինություն և 74,000 դոլար արժողությամբ մարդատար ավտոմեքենա։ Խորհրդի կազմում է նաև կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանը։ Պաշտոնը ստանձնելու պահին Հարությունյանը հայտարարագրել է շուրջ 7.5 միլիոն դրամ, ինչպես նաև 6 բնակարան, ամառանոց, բնակելի տուն ու հողամաս։ Եվս 50,000 ԱՄՆ դոլար է հայտարարագրված Դավիթ Հարությունյանի կնոջ անունով։ Պարզվում է, որ նորինե Մանուկյանի եկամուտները 2014-ին նվազել են 2013-ի 40 միլիոն 720,000 դրամից, դառնալով 720,000 ՀՀ դրամ։ Իր համաձայնությամբ կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդում ընդգրկվել է նաև ՀՀ գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանը։ 2013-ին պաշտոնը ստանձնելիս Կոստանյանը հայտարարագրել է 80 միլիոն ՀՀ դրամ, ինչպես նաև 3 միլիոն 500,000 դրամ արժողությամբ ավտոմեքենա։ Կոստանյանի եկամուտները 2013-ին մինչև գլխավոր դատախազի պաշտոնը ստանձնելը կազմել են 91 միլիոն դրամ։ Իսկ Կոստանյանի կինը Լիլիթ Կոստանյանը 2014-ին հայտարարագրել է 100 միլիոն ՀՀ դրամ։ Transparency International միջազգային հակակոռուպցիոն կազմակերպության հրապարակած տվյալներով Հայաստանը 2014-ին կոռուպցիայի ընկալման ինդեքսում 175 երկրների մեջ զբաղեցրել է 94-րդ հորիզոնականը Կոլումբիայի և Զամբիայի հարևանությամբ։ Կոռուպցիայի դեմ պայքարի խորհուրդ ստեղծելու կառավարության որոշման նախագծի համաձայն խորհրդում իրենց համաձայնությամբ պետք է ընդգրկվեն նաև խորհրդարանական ընդդիմադիր խմբակցություններից մեկական ներկայացուցիչ և քաղաքացիական հասարակության 2 ներկայացուցիչ։
Խորհրդին անդամակցելուց արդեն հրաժարվել է Transparency International հակակոռուպցիոն կենտրոնը, նախընտրելով լինել դիտորդ, ինչը մերժվել է։ Կենտրոնի գործադիր տնօրենն ընդգծում է, որ սա անկախ հակակոռուպցիոն մարմին չէ, այլ խորհրդատվական։ Երբ որ մենք ունենք եւ պետական եւ ոչ պետական մարմիններ, որոնք ղեկավարվում է վարչապետի կողմից, այս պայմաններում իհարկե խնդիրներ են առաջանում, թե որն է այդ դեպքում խորհրդատվականի իմաստը, երբ որ չկա այդ իսկապես խորհրդակցության ոգին, այդ խորհրդատվական մարմինը արդեն դառնում է ինչ-որտեղ ոչ էֆեկտիվ։ Օգտանյանի խոսքով խորհրդում պետք է լիներ քաղաքացիական հասարակության և կուսակցությունների ավելի շատ ներկայացվածություն։ Հիշելով 2004-ին ստեղծված կոռուպցիայի դեմ պայքարի մեկ այլ խորհուրդ, Օգտանյանն ասում է, որ այն խորհուրդը անաշխատունակ դարձավ կոնսենսուսի բացակայության պատճառով։ Անկախ նրանից ովքեր են անձերը, պետք է լինի քաղաքական կամք, որտեղ նույն այլ երկրների փորձը ցույց է տվել, որ որոշակի ժամանակահատված ինչ-որ պահի, նույն Սինգապուրը կամ այլ երկրներ, այդ նույն կոռումպացված իշխանությունները գիտակցել են, որ այսպես շարունակել չի կարելի։ Սակայն Օգտանյանի խոսքով, եթե անգամ Հովիկ Աբրահամյանի գլխավորած խորհուրդը քաղաքական կամք դրսևորի պայքարելու կոռուպցիայի դեմ, ապա խորհրդի այս ձևաչափը արդյունավետ չի լինի։